Շնորհակալ եմ, պարոն Երիցյան, ելույթները ավարտվեցին, որպեսի մենք անցնենք առաջ, ուղղակի քանի որ այս թեման խոսվեց, ուզում եմ տեղյակ պահել, որ իհարկե ես արդեն մեր անձնակազմին տեղյակ եմ պահել, նաև մեր հարգարժան ավականու անդամներին կուզեի տեղյակ պահել, որ լինելու են եռամսյակային պարգևավճարներ ամբողջ անձնակազմին, բնականաբար բացի քաղաքապետից, այստեղ ասին եւ ավականուց, հետագայում նաեւ մտածում եմ, որ քննարկենք աշխատավարձների բարձրացման հարցը, բայց առաջնահերթային այս երանգսյակի համար անձնակազմը, որը բարի զբուն իմաստով գիշերցրեք աշխատել է, որը շատ մեծ ծավալի աշխատանք է կատարել, մոտ 3-4 անգամ ավել քան անցած տարի այս ժամանակ, նախանցած տարի այս ժամանակ, բնականաբար պետք է իր աշխատանքի համար, իր նվիրվածության համար, իր արդյունքի համար պարգևատրվի։ Շնորհակալություն այսքանը, անցնենք առաջ։